Շնորհակալություն ազգային ժողովի մեծարգու նախագահ, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, Հայաստանի Հանրապետության հարգելի քաղաքացիներ. Նախ ցավում եմ, որ Շիրակի մարզի աշակերտները արդեն իսկ լքեցին այս տարածքը, որտեղ ուզում էին ամենը ասել, որ քիչ առաջ այս ամբիոնից նրանց դիմաց պատգամավորը ոչ անձամբ, բայց նրա թիմակիցները հենց Շիրակի մարզում էր, որ տարեցների հենց էի ենթարկել, հենց Շիրակի մարզում էր, որ պապիկների վրա, անպաշտպան պապիկների վրա, տասնյակ երիտասարդ հաղթանդամ տղաներով հարցակվել ու ծեծում էին, բայց հետո իհարկե գալիս են այստեղ խոսում են մարդու իրավունքներից։ Առհասարակ ՄԻՊ-ի մասին ընդդիմության կարծիքները լսելիս անաչար դիտորդի մոտ կարող է տպավորություն ստեղծվել, թե այդ պաշտոնում ընդդիմությունը առաջադրել էր ոչ թե Էդգար Ղազարյանին, այլ օրինակ Ամալ Քլունիին, որովհետև այն նշաձողերը, որոնք այս մարդիկ ներկայացնում են ՄԻՊ-ի համար, անկողմնակալություն, կախվածության բացառում, պայքար հանուն մարդու իրավունքների, հանուն ազատ խոսքի, ում ասես կարելի է վերագրել, բայց ենթադրաբար ոչ այն թեկնածուին, որին ընդդիմությունը, ընդդիմության երկու խմբակցությունների դեպ միաձայն առաջարկել էին մի հասարակական կազմակերպության թելադրանքով, որը հենց նույն օրը, հենց հանձնաժողովի նիստի օրը, հենց ազգային ժողովի դարպասների դիմաց, հանրային կերպով հավաքի ժամանակ կոչեր անում, որպեսզի Հայաստանի Հանրապետության վարչապետին սատարող քաղաքացիների մարմինները գլխիվայր կախեն ծառերից։ Եվ մինչ այսօր մեր սիրելի ու հարգարժան ընդդիմությունը ներեղություն չի խնդրել նրա համար, որ ֆաշիստական այդ խմբավորման դրդումով, որ ֆաշիստական այդ խմբավորման առաջադրմամբ մարդ է բերել ու ներկայացրել ու մցրել ազգային ժողով, ներեղություն չի խնդրել, նույնիսկ ոչ մի դատապարտման խոսք չի հնչել այդ արտահայտությունների հետ կապված, բայց զարմանալ պետք չի, քանի որ ինչպես քիչ առաջ ասեցի, այս մարդկանց թիմակիցները Շիրակում ծեծում էին անպաշտպան պապիկներին։ Եվ առհասարակ վերադառնալով այդ քննարկման բուն թեմային և եղելության, հարգելի գործընկերներ, ես առհասարակ, երբ որ խոսում եք ընդեղ պարոն Հովանիսյանի կամ մեկ ուրիշի էթնիստում ունեցած խոսքերի մասին, ելույթների մասին, ես պիտի ստիպված եմ կրկնել իմ էթնիստում ունեցած ելույթի մի հատվածը առնվազն, որտեղ երբ որ դուք հարգելի ընդդիմադիր պատգամավորներ մեղադրում եք նրան, մեղադրում եք Տիկին Մանասյանին նրանում, որ նա այնտեղ լինելով չի արձագանքել, նախ ձեզ ասեմ, որ Տիկին Մանասյանը այդ սենյակում չէր, բայց ես էլ ավելի հետաքրքիր փաստ ասեմ, դո դուք էլ այդ սենյակում չէիք, բայց դուք այդ սենյակում չէիք, որ արձագանքեիք, ես անկեղծ չեմ հասկանում, առաջարկել եք ՄԻՊ թեկնածու, գալիս եք էստեղ, խոսում եք, ասում եք մեր թեկնածուն, մեր թեկնածուն, լավ, բայց ձեր թեկնածուն էր եկել էր, դուք ինչի չէիք եկել, ես կասեմ ինչի չէիք եկել, չէիք եկել, որտև ամաչում էիք, բայց ամաչում էիք ոչ թե Էդգար Ղազարյանից որպես թեկնածու, այլ ամաչում էիք այն փաստից, որ Էդգար Ղազարյանը հանդիսանում է ձեր լավագույն սերուցքը, որ Էդգար Ղազարյանը հանդիսանում է Հայաստանի Հանրապետության այս ձեր տիրույթի, ընդդիմադիր դաշտի լավագույն թե նախագահի թեկնածուն, թե վարչապետի թեկնածուն, թե ՄԻՊ թեկնածուն, Էդգար Ղազարյանը ձեր վերևի պլինդուզն է, այսպես ասեմ, որտեվ այլ բառ չեմ ուզում օգտագործել, ձեր առաստաղն է Էդգար Ղազարյանը, նրա մտքի թռիչքը դա ձեր մտքի թռիչքի սահմանն է, նրա պարկեշտության սահմանը դա ձեր պարկեշտության վերին սահմանն է, նրա ինտելեկտը դա ձեր հավաքական ինտելեկտն է, բայց վերադառնալով Տիկին Արմենուհի Գյուրեղյանի այստեղ նշած մի փաստի, ասում է, փորձում էիք
կրիվ սադրել, ում հետ, Տիկին Քյուրեղյան, Տիկին Թագուհի Թովմասյանի, որ ընտեղ միակ պատգամավորն էր, ընդիմադիր միակ պատգամավորն էր Տիկին Թովմասյան, Տիկին Թովմասյան հետ բնավ, երբեք, ասկմ ուզում էիք պատասխան տայիք, ում պատասխան տայինք, պարոն Մեհեր Սահակյանի, պարոն Մեհեր Սահակյանը այդ դեպքից հետո առհասարակ չի երևացել, առհասարակ չկա, հիմա էլ չկա, հավատացնում եմ ձեզ, որ եթե ինչ-որ մի պահի որոշեինք, որ պետք է պարոն Մեհեր Սահակյանին պատասխան տայինք, դա Տիկին Թովմասյանի միջոցով չի, որ կտայինք, բայց նորից եմ ասում, ուրիշ հարց, որ դուք ինքներդ ներկայացնելով մի թեկնածու, չեք բարեհաճել գալ ընտեղ, ես իհարկե դրա պարզաբանումը տվեցի, բայց կա նաև մեկ ուրիշ պարզաբանում, որ գործընկերներս են հուշել ճիշտ ասած, ասում են, որ խնդիրն ուղղակի այն է, որ դուք չափազանց մտահոգված եք սեփական փիարով ու կարծում եք, որ խնդիրը այն կլիներ, որ Էդգար Ղազարյանի ներկայությամբ դուք բոլորդ պարզապես բավականին խամրած տեսք կունենայիք։ Իսկ ինչ վերաբերվում է արդեն իսկ մարդու իրավունքների պաշտպանի գործունեությանը, Տիկին Մանասյան, դուք առաջադրված եք կարևորագույն պաշտոններից մեկում Հայաստանի Հանրապետության, և ինքներդ էլ նշեցիք, ես ուրախ եմ, որ դուք այդ գիտակցումը ունեք, որ մենք հիմա շատ հանրային հարաբերությունների, հասարակական տրամադրությունների և մնացածի առումով ոչ այդքան բարվոք վիճակում ենք և մենք խնդիր ունենք, մենք խնդիրներ ունենք ատելության խոսքի հետ, մենք խնդիրներ ունենք կազմակերպված ատելության խոսքի հետ, մենք խնդիրներ ունենք թիրախավորման հետ, կազմակերպված թիրախավորման հետ, և որքան էլ, որ մենք խոսենք, որ պետք է մի պտ դուրս մնա քաղաքականությունից, բայց այս գործընթացները շատ հաճախ ուղիղ իմաստով առնչվում են քաղաքականության ու իրենց մեջ հենց քաղաքական ենթատեքստն ամենաշատն են պարունակում, որովհետև մենք փաստացի ու ցավոք սրտի Հայաստանի Հանրապետությունում ունենք նախկին ներկա քաղաքական գործիչներ, ովքեր թիրախավորում, վիրավորում, պիտակավորում են մարդկանց, նրանց քաղաքական հայացքներից ելնելով։ Նորից ցավոք սրտի և Տիկին Վարդապետյան, հուսամ ոչ շատ երկար ժամանակով դեռ, այդ մարդիկ տիրապետում են շատ մեծ հարստության ու հետևաբար տիրապետում են շատ մեծ մեդիա ռեսուրսի։ Եվ այդ ատելության խոսքը ոչ միայն ասվում է ինչ-որ միտեղ ու անցնում գնում, այլ ասվում է ու տիրաժավորվում տասնյակ լրատվականներով, ովքեր որոնց խմբագիրները, որոնց լրագրողները ես չեմ հասկանում, թե ինչպես, ուղակի վերցնում ու արտատպում են ամենավերջին ատելության խոսքը, ամենավերջին վիրավորանքները։ Եվ այս ամենի գործում ես կարծում եմ ձեր դերը բավականին մեծ է լինելու, ու մենք որպես հասարակություն ևս պիտի սատար կանգնենք ձեզ, որպեսի հաղթահարենք այս թիրախավորված ու կազմակերպված ատելության արշավը Հայաստանի Հանրապետությունում։ Շնորհակալություն։